Հարգելի հետևորդներ, դե գալիս էիք։ Առանձնապես ներկայացնելու բան չկա, որտեղ բոլորը ծանոթ եք, պարզապես մի երկու հետաքրքիր, դե հա, ասեմ, որ ֆիքսեցինք արդեն մեր մեքենան գալիս էի մոտ։ Հիմա մի փոքր կպտտվենք, եթե ինչ-որ հետաքրքիր բաներ կա, կնկարենք, կադրի մեջ կգցենք։ Уважаемые подписчики Колизей, ну особо представлять не надо его, так что я немножко тут прогуляюсь, если интересные кадры будут, сниму и вам покажу. Да, мы зафиксировали нашу машину у Колизея. Поехали. Մի բան մենակ կարամ նշեմ, որ բավական ես այստեղ եղել եմ 2017 թվին ամռանը ու պատկերացրեք, այսքան տուրիստ չկար, հարգելի հետևորդներ։ Հիմա համ տուրիստներն են շատ, համ մեքենաներն են շատ, համ մի տեսակ ոստիկանությունն է շատացել, ահա որ շատացել է ոստիկանությունը, դե երևի այդ անվտանգության միջոցառումներից ելնելով։ Уважаемые подписчики, я был тут в 2017 году. То, что бросается в глаза, много, очень много туристов сейчас. Правда, я был летом, сейчас осень, но очень много, столько количества туристов я не видел. В 2017 и довольно много сейчас стало полицейских, довольно много, везде полицейские. Հարգելի հետևորդներ, դե մոտ մի 2 ժամ աստեղ արդեն պտտվում ենք, ուղղակի ինձ մի բան էր հետաքրքրում, հայ տուրիստ կհանդիպենք թե չէ։ Հələ որ չէ, Ղազախստանից մարդ տեսանք, տեսակ դրոշն էին անում։ Ցանկություն եղել է միշտ այսպես պատահական հայությանը հանդիպես Եվրոպայում։ Լավ, դեռ ստեղ ենք հələ մի քանի ժամ։ Уважаемые подписчики, уже 2 часа мы тут гуляем. Хотелось бы встретить наших земляков тут, но пока что нет. Казахстанцев видели, там флаг поднимали. Украинцев видели, украинцы. Целая группа приехала, там высадилась из такси. Продолжаем поиски. Вернее, приключения. Полицейский вертолет. Тут, наверное, сейчас началась какая-то операция, перекрыли дорогу, этот вертолет здесь патрулирует. Вот там полицейские перекрыли движение. Видимо, что-то где-то заметили, и какая-то операция началась. Но я скажу, это уже второй раз. Перекрывают дорогу, и этот вертолет начинает кружить. Հարգելի հետևորդներ, երևի ինչ-որ մի բան տեսել են, փակեցին ճանապարհները ոստիկանները, ու ինչ-որ վերտալյոտն էլ այսքան մասը պտտվում է անդադ։ Հարգելի հետևորդներ, դե ման եկանք, հերիք ա, մոտ մի 3 ժամ այստեղ անցկացրեցինք, մի լավ նկարվեցինք։ Հիմա գնանք այն Տրևի ֆոնտանը, որ ասում են ամենամեծ ֆոնտանն ա բանում Հռոմում, այդ կոպեկները գցենք, դե իմիջիայլոց հայկական դրամներ ենք վերցրել։ Уважаемые подписчики, мы нагулялись у Колизея, так что сейчас пойдем к фонтану Треви, самый большой фонтан в Риме. Кинем туда монеты. Кстати, армянские драмы у нас. Пошли.